Պարոն վարչապետ, ես ուզում եմ հարցնել հայկական երկաթուղու կառավարման հետ կապված զարգացումներից։ Վերջին ամիսներին ինչ որ նոր զարգացումներ այս թեմայով կան, թե չէ ռուսական կողմի հետ, որովհետև ձեր վերջին մեկնաբանությունը այս թեմայի վերաբերյալ այն էր, որ կարծես թե հայկական կողմը հակված չէ միակողմանի պայմանագիրը լուծարել, և դուք նաև նշում եք, որ ռուսների թիկունքում որևէ քննարկումներ այդ հարցով չեք ունենա։ Ուզում եմ հարցնել, այս սահմանափակումների ֆոնին հնարավոր է հայկական կողմը վերանայի իր այս մոտեցումը, եթե այո, կխնդրեմ մանրամասներ ներկայացրել։ Ոչ, հնարավոր չի վերանայի իր մոտեցումը, բայց մյուս կողմից այն ինչ որ մենք հայտարարել ենք, դա էլ չենք պատրաստվում վերանայել, և մասնավորապես առաջիկայում, այսինքն արդեն մենք սկսել ենք պրոցեսները, որոնք միտված են Գյումրի Ախուրիկ հատվածի և Երասխի հատվածում երկաթուղու վերականգնմանը, և մենք անելու ենք այդ աշխատանքները։ Ինչ վերաբերում է մնացած հատվածին, մենք աշխատանքային քննարկումները շարունակելու ենք, այդ թվում Ռուսաստանի մեր գործընկերների հետ, և մեր դիրքորոշումները չեն փոխվել և չեն փոխվելու։ Ոչ թե չեն փոխվելու օբյեկտիվ պատճառներով, որովհետև մենք չենք կարող ուղղակի դիտորդի նման հետևել, թե ոնց կարող են այդ թվում մեր գործողություններ չձեռնարկելու պատճառով միջազգային երկաթգծերը գալ, մտնել Հայաստան և Հայաստան մտնելով էլի շրջանցել Հայաստանը։ Դա չի կարող այդպիսի բան լինել։ Այս ընթացքում եթե դիրքորոշումը չի փոխվել, պատկերացումն էլ այն է, որ ռուսների թիկունքում որևէ բան չի փոխվի, այլ եթե պայմանները չի փոխվի, և այդ երկու հատվածների Մի հատ էլ երրորդը։ Չէ, ուղղակի մի հատ էլ չորրորդը։ Երկու հատվածները, որ հայկական կողմը հայտարարեց, որ կվերանորոգի։ Այսինքն այդ երկու հատվածները կվերցնի կառավարումից նաև, թե կմնա իրենց կառավարման ներքո, բայց մենք կկառուցենք։ Ես, գիտեք, դա մեր երկաթուղին է, ի վերջո, եկեք մի բան արձանագրենք։ Դա Հայաստանի Հանրապետության սեփականությունն է, և մենք մեր սեփականությունը պետք է կառավարենք։ Մանրամասները չեմ կարող ասել, որովհետև այդ թվում իրավական կոնսուլտացիաների արդյունքում պետք է, այդ թվում աշխատանքային քննարկումների արդյունքում պետք է մենք այդ հարցերը լուծենք, բայց մի բան կարող եմ ասել, որ բոլոր պրոցեսներում հարավկովկասյան երկաթուղիներ ներգրավված են, այսինքն իրենք տեղյակ են պրոցեսներից, ինչ է տեղի ունենում, բայց ես էլի եմ ուզում ասել, ես չեմ ուզում մտնել եթե էսպես, ապա ինչ, ապա եթե էսպես ինչ, եթե էնպես ինչ։ Այսինքն այդ ժանրի մեջ չեմ ուզում մտնել, ես կարող եմ վճռականորեն ասել մի բան, որ երկաթուղիները Հայաստանի սեփականությունն են և պետք է ծառայեն Հայաստանի Հանրապետության շահերին, ուրիշ կերպ չի կարող լինել։ Դա բացառված է ուրիշ այլ տարբերակ։ Եվ մենք պետք է բոլորս ելնենք այս ելակետից։ Մենք չենք կարող ասել, դա գիտեք ինչ, դե մեր երկաթուղին է, բայց ոչինչ, դա թող տենց փակուղի էլ մնա, չի կարող այդպիսի բան լինել։